Շնորհակալություն։ Ես իհարկե համոզված եմ, որ պատկան պաշտոնատար անձինք առնվազն տեղյակ են նրա մասին, որ վերջին անգամ Արցախը ԵԱԿ Մինսկի ձևաչափով բանակցություններին մասնակցել է 1996 թվականի նոյեմբերի 22-ին Հելսինկիում։ Ես վստահ եմ, որ շատ լավ տեղյակ են, որ իսկապես 97 թվականի հունվարի 25-ին, հունվարի 28-ին Ժիրայր Լիպարիտյանը խոսում էր, իդեպ նաև այն ժամանակ վարչապետ Արմեն Սարգսյանն էր խոսում նրա մասին, որ Արցախը պետք է վերադարձնել բանակցային պրոցեսին, թե ոնց է ստացվում այս ելակետերի պայմաններում 98 թիվը, ես իհարկե դա լավ չեմ պատկերացնում, կարծում եմ դա ուղղակի քաղաքականություն է, ոչ թե իրականության ներկայացում։ Բայց հարցս ուզում եմ շատ կոնկրետ շարադրեմ, նախորդ հարց ու պատասխանի ժամանակ ներկայացրել էի, բայց այնպես ստացվեց, որ ժամանակի սղության պատճառով պարոն Նիկոլ Փաշինյանը չպատասխանեց այդ հարցին։ Այսօր Տիգրան Աբրահամյանը ներկայացրեց որոշ հատվածով իմ հարցադրման հենց կրկին նույն ելակետն է ըստեյության և հնչեց պատասխան, որ 2020 թվականի սեպտեմբերի 25-ին արդեն իսկ կային տեղեկություններ, որ հնարավոր է պատերազմը, լայնածավալ պատերազմի մասին է խոսքը։ Ես համոզված եմ, որ բոլորն էլ, պատկան մարմիններն էլ, մեր հայրենակիցներն էլ, պատկերացնում են ինչ է պատերազմի սպառնալիքը ընդհանուր առմամբ և ինչ է կոնկրետ զինվորական գործողությունները, որ ենթադրենք նայում են զինվորականները, տեսնում են, որ հեռվից մոտենում են տանկեր, ինչ-որ առաջ խաղացում է տեղի ունենում։ Մի բան է դա, մի բան է, երբ ենթադրենք, միշտ էլ գիտակցում ես, որ ունես թշնամի, ունես հակառակորդ, ով որ միշտ էլ ուզում ա պատերազմի քեզ հետ։ Հիմա ես ուզում եմ կոնկրետ հարցը այսպես ձևակերպեմ, քանի որ ընդունվեց փաստը, որ սեպտեմբերի 25-ին կար նման տեղեկություն։ Ինչ արվեց այդ տեղեկության հետ, որտեղ նորություն չէ, նույնիսկ մի քանի ժամը պաշտպանվող կողմի համար հարցակումից կարող է վճռորոշ լինել ամբողջ պատերազմի տեսանկյունից։ Շնորհակալ եմ հարցի համար և ասեմ, որ 2020 թվականի հուլիսի տավոշի դեպքերից հետո ամբողջ բանակը բերված աղել ուժեղացված ծառայության և դա փաստ է, այսինքն հասկանալի է, որ այդ պայմաններում չէր կարող հակառակը լինել։ Երկրորդը, ուրեմն երբ որ ասում եք տանկեր են գալիս և այլն և այլն, ուրեմն մի քանի անգամ այդ թեմայով քննարկումներ ենք ունեցել և գլխավոր շտաբում ինձ զեկուցվել է, որ ընդհանուր առմամբ առաջնագծի մոտ Ադրբեջանը ունի այնքան ուժեր կուտակած, որ ցանկացած պահի կարող է իրականացնել հարձակում։ Այսինքն, գործնականում այդ հարվածները հասցնելու համար մեծ զորաշարժեր անելու անհրաժեշտություն չկա։ Եվ երրորդը, էլ եմ ասում, տեղեկությունները եղել են միշտ և տեղեկությունները անցրել են ֆիլտրերով և ես լսել եմ նաև մեր պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի գնահատականը, թե ի վերջո ինչպես պետք է վերաբերվել այդ տեղեկություններին և ինչ է այդ ամեն նշանակում։ Ինչ վերաբերվում է Ղարաբաղ բանակցությունների սեղանից դուրս թողնելու մասին հարցին, ուրեմն իմ տվյալներով Ղարաբաղյան կարգավորման շուրջ վերջին երակողմ հանդիպումը եղել է ոչ թե ձեր նշած 96 թվականին, այլ 97 թվականի ապրիլին և նաև պիտի արձանագրեմ, որ այն, որ Ղարաբաղ բանակցային սեղանից դուրս է թողնվել Ռոբերտ Քոչարյանի օրոք և նրա կողմից, հենց ինքն է վկայել 2004 թվականի ապրիլի 3-ին Գոլլս Արմենի թերթի տված ընթերցողների հարցերին պատասխանելիս։ Ես այս ամբյոնից մի քանի անգամ մեջբերել եմ, հիմա էլ կմեջբերեմ։ Տպավորություն էր ստեղծվել, որ Հայաստանը պատրաստ է կարգավորման ցանկացած ձևի, բայց խնդիրը Ղարաբաղն է, ավելի ճիշտ Ղարաբաղի ղեկավարությունը։ Հարց էր առաջանում, միթե Հայաստանը ի վիճակի չէ իրենից Ղարաբաղի ակնհայտ կախվածության պայմաններում ճնշում գործադրել և ստիպել համաձայնել այս կամ այն դիրքորոշման հետ։ Ես առաջարկել եմ փոխել այդ տեսակետը և փորձել Հայաստանի ռեսուրսը օգտագործել հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ սեփական դիրքորոշումը և մոտեցումները մշակելու համար, այսինքն ոչ թե մենք համաձայն ենք կարգավորման ցանկացած ձևի, որին կհամաձայնի Ղարաբաղը, այլ մենք ունենք սեփական դիրքորոշում և պատրաստ ենք այն պնդել։ Իմ ընտրվելուց հետո ես այդպես էլ արեցի։
Յակը Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բեռնար Ֆասին 2009 թվականի հոկտեմբերի 2-ին Ստեփանակերտ այցելության ընթացքում ասել էր. Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությունը ժամանակին դադարեցրել է հայկական կողմի որոշմամբ։ Նույն նմանատիպ հայտարարություն արել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը 2019 թվականի նոյեմբերին Հայաստանում Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ տեղի ունեցած համատեղ ասուլիսի ընթացքում։ Արձագանք։ Շնորհակալություն։ Նախ կցանկանամ արձագանքել առաջին հատվածին։ Դուք ասում եք, որ սեպտեմբերի 25-ին եղել է տեղեկությունը եւ որ շքի ֆիլտրում է անցել։ Հարցս բավականին ուղիղ տա, այդ ֆիլտրման գործընթացում բացի ԳՇ-ից և այլ հենց զինվորական մարմիններից, այլ պաշտոնատարանց մասնակից եղել է թե ոչ, ենթադրենք զինվորական, բայց ոչ ԳՇ-ի կազմում հանդես եկող, երկրորդը ինչպես է ստացվել, որ պաշտպանության բանակում, սա իդե փաստ է, սրա մասին բոլորն են խոսում, պաշտպանության բանակում այդ թիվ մեկ տագնապ, ամենայն կարելի ասել ինտենսիվ վիճակը նույնը սեպտեմբերի 25-ի տեղեկությունից հետո չի եղել, այսինքն կարող է ֆիլտրման արդյունքում հերքվել է դա, թե ոչ, եւ վերջում ուղակի ձեր վկայակոչած տեղեկատվությամբ չստացվեց, որ հենց երկրորդ նախագահի պաշտոնավարման ժամանակ է Արցախը բանակցային գործընթացից դուրս մնացել։ Ավելին ասեմ, իմ կողմից վկայակոչած օրը, դա ԵԱԿ-ը Մինսկի նախագահության ձևաչափով վերջին հանդիպումներ իմ տեղեկություններով, հնարավոր է նաև իմ տեղեկությունը սխալ լինի, բայց ամեն դեպքում պնդում եմ, եւ վերջում մի բան եմ, շատ ուղիղ եմ ուզում ասել, պարոն Փաշինյան, դուք ասում էիք Արցախը Հայաստանը եւ վերջ, դուք այդ ժամանակ գիտեիք 2010 թվականի վարչատարածքային բաժանման մասին ոչինչի մասին, օրենքի մասին, թե ոչ, թե այդ ժամանակ, որ ասում էիք վերապահում էիք ուզում անել, այ այդ վատ վարչատարածքային բաժանման մասին օրենքից, որը ոչ մի կապ չունի պետական սահմանի հետ։ Ես ուզում եմ, ասենք, անդադ այդ տարբեր վերսիաներով հարցը որ տալիս եք։ Այ երբ իմացաք, որ այսպես է, երբ իմացաք, իսկ ով կար, իսկ ով մտա, ի՞նչ նկատի ունեք, այսինքն ի՞նչ եք ուզում պարզել։ Ասենք ի՞նչ եք ուզում պարզել, այդ եմ ուզում հասկանալ։ Սենց նա իսկ ի՞նչ եղավ, այ ինչ եղավ, այսինքն ի՞նչ եք ուզում ասեք։ 100 անգամ հարցրել եք, 100 անգամ պատասխանել են։ Սենց էլ այ իսկ կար ոչ զինվորական մարդ, որ եկա, հարցը տալիս եք ինչի համար։ Ասենք գիտեք ինչ, դուք էլ չեք հասկանում ինչ եք հարցնում, տպավորություն եք ստեղծում, որ այնց խորհրդավոր տեղեկությունների եք տիրապետում, որ կառավարություն այդ դժվարություն բան ունեք ասելու, ունեք տեղեկություն, բաց այդ եք։ Էլի եմ ասում, ուր է 5 միլիարդ հանոց, ես խիչի գալիս նիստերին։ Բան ունեք ասելու, գնում եք ստեղ ընդեղ ասում, բան 5 միլիարդ տվին, ծախեցին, առան, ես էլ ասում եմ, ծախողնել եք դուք, դավաճաննել եք դուք, կապիտուլանտնել եք դուք, ու պետք կլինի կապացուցենք էլ, ինչ ա եղել, այդ խորհրդավոր հարցերը, բա իսկ այդ մոմենտին Հանրապետության հրապարակով դեղին ժիգուլի անցավ, թե չանցավ։ Իհարկե ձեր ասած հարցը է դա, ինչ եք նկատի ունենում, ինչ եք ակնարկում։ Իսկ այդ ժամանակ ձեր շեֆի հաշվին քանի միլիոն դոլար փող կար, այդ նույն օրը, կարակ պատասխանեք ես հարցին, իսկ դա ազնիվ եղանակով էր աշխատել, թե գողացել էր բանակից, իսկ որդիների հաշիվներին ինչքան փող կար, դոլարով էր թե եվրոյով էր ես փող, ես կարող ա ամսի 25-ին դրամը, քանի դրամ են դոլար սարքել իրանք իրանց եկամուտներից, ունի դրամարել դատախազությունը համապատասխան տեղում, այդ բոլոր հարցերը քննում են Հայաստանի հարցը տես տվեք, ասեք անվտանգության խորհրդի նիստ եղել է, թե չի եղել։